Հուլիսի 23-ին ոստիկանության Արմավիրի մարզային վարչության շենքի մոտ տեղի ունեցավ հանուն հայրենիքի զոհված ոստիկանների հիշատակը հավերժացնող հուշարձանի բացման հանդիսավոր արարողություն։ Ներկային ոստիկանության պետ, ոստիկանության գեներալ-մայոր Վահե Ղազարյանը, Արմավիրի մարզպետ Համբարձում Մաթևոսյանը, Արմավիրի քաղաքապետ Դավիթ Խուդաթյանը, ոստիկանության ղեկավար կազմը, ոստիկանության Արմավիրի մարզային վարչության ու ենթակա ստորաբաժանումների ծառայողներ, Հայաստանի և Ռուսաստանի պաշտպանության նախարարությունների, ինչպես և իրավապահ կառույցների ներկայացուցիչներ։ Քանդակագործ Ռուբեն Ալբանդյանի հեղինակած հուշարձանի օծման արարողությունն իրականացվեց Արմավիրի թեմի առաջնորդ Տերսիոն արքեպիսկոպոս Ադամյանի ձեռամբ։ Ներկաները ծաղիկներ խոնարեցին հանուն հայրենիքի իրենց կյանքը զոհաբերած ոստիկանների հիշատակը հավերժացնող հուշարձանին։ Հիշեցնենք, որ Արցախյան 44-օրյա պատերազմին մասնակցեցին բազմաթիվ ոստիկաններ, իսկ ոստիկանության տարածքային բաժինների և ոստիկանության զորքերի 7 տասնյակ ծառայողներ իրենց անունը փառքով գրեցին հանուն հայրենիքի իրենց կյանքը տված հայորդիների շարքերում։